Նյութապաշտարին, հայդու նյութապաշտը կարարարած, մի պարվիր նյութին, մի սամվիր նյութով, նյութը երբևէ չի կարող սնել քո տկար հոգին։ Նյութը չարիք է, եթե չես կարող դու նյութին սանձել։ Նյութապաշտ մարդը երբևէ կյանքում գետ մեկ ակնթարթ չի էլ զգացել հոգու զորություն, չի էլ հասկացել նախնյաց պաշտամունք, չի էլ զգացել, որ ինքը, հայը, նյութը չի դավել։ Արին եղել է, արի իր ծինով, արի իր հոգով, արի իր արյամբ, արի իր հրով, արի իր նախնյաց էությամբ ոցված։ Այսօրվա արին դարձել է գերի անպիտան նյութի։ Արին իր խորը քնում էլ այժմ դեռ նյութ է դավում։ Արիներ զորեղ միթե մոռացակ, որ դուք էլ հրեարայի զավակն եք, միթե նյութ այդքան է զորեղ, որ ձուլի իր մեջ, միթե այդքան էլ տկար եք դարձել, որ նյութը չարի ձեր հոգին խեղեց, ետ նա իր մի պահ այդ տկար արի, միթե մոռացար, որ քո օջախը, Հայաստան աշխարհ, այդտեղ ծնվեցիր, այդտեղ սնվեցիր, այդտեղ զորացար, բայց ափսոս, որ դու շատ շուտ մոռացար։ Ազար երանի այն արիներին, ովքեր էությամբ, ովքեր արյունով, ովքեր էլ իրենց հոգու զորությամբ հայոց աշխարհն են նորից կառուցում, ովքեր էլ տկար մի կենդանու պես նորից դավում են նյութը անպիտան։ Ազար օրմի մեր նախնիներին, ազար օրնություն հայր արային, ազար երանի սասնա խելարին, որ մինչև օրս նյութը դավելու ազգ է քարոզում, թույնը կասեցնող հրեզորություն, լույսը հավերժի նորից տարածում։ Այ տկար մարդիկ, հերիք է նորից այսքանից հետո նյութը դուք դավեք։ Հերացել և մոռացել եք մեր հայոց օջախը, հերացել և մոռացել եք մեր նախնյաց շունչը, հերացել և մոռացել եք, որ դուք էլ մասնիկն եք եղել մեր սուրբ օջախի։ Օջախն առանց զավակների դատարկ է մնում, ինչպես մարմինը առանց իր հոգու։ Մեր օջախը սուրբ իր գիրկն է կանչում յուր զավակներին, ամբողջացնելու մարմին և հոգին։ Ճանապարհը բոլորն էլ գիտեն, դեպի Արարատ, զորացնելու մեր օջախը սուրբ։